Հարգելի գործընկերներ, շնորհակալություն, որ արձագանքել եք եւ եկել եք մեր ասուլիսին։ Բոլորին հայտնի է, որ այսօր համապետական ընտրություններ են խորհրդարանական եւ արդեն կեսը ըստ էության կեսից ավելին անցել է եւ մի քանի ժամից ընտրությունները կավարտվեն եւ արդեն կսկսվի հաշվարկը։ Ընդհանուր առմամբ մենք շատ լավ ենք գնահատում ընթացքը։ Արձանագրում ենք նաեւ, որ որոշ գործընկերներ, որոշ լրատվամիջոցներ ավելորդ աժիոտաժ են ստեղծում ընտրությունների շուրջ, գիտենք նաև նպատակները, բայց ակնհայտ է, որ բոլոր, ու չասեմ բոլոր, բայց ահազանգերի մեծամասնությունը փաստահեն չի, եւ բոլոր են դեպքերում, երբ որ փաստերը կան, թե մենք, թե իրավապահները արձագանքում են դրան, մենք իրավական առումով մի քանի գործընթաց ենք սկսել, հիմնականում, ոչ թե հիմնականում, լռության օրվա եւ քարոզչության արգելքների խախտման հետ կապված գործերով, մնացածը արդեն պատրաստ ենք պատասխանել ձեր հարցերին, սիրով ունենք մոտավորապես 40 րոպե, համեցեք։ Պարոն Հարությունյան, ընտրությունների նախօրյակին եւ նաեւ այսօր ընդդիմադիր ուժերի գրասենյակներում, շտաբերում զարգացումներ են համատարած եւ դրանց զուգահեռ նաեւ ձերբակալություններ կան։ Ընդդիմադիրներն ասում են, որ դուք սրանով խափանում եք ընտրական գործընթացը եւ նաեւ ձեր վախերի արտահայտությունը։ Դուք արդյոք վերջին օրերին թողնելով այդ ձերբակալությունը, որովհետեւ նոր չէ, հաստատան հենց 3 չէ, պարտական է հաստատան հիմքերը։ Ինչու է հենց ընտրությունների օրը եւ դրա մեկ օր առաջ, դրանից մեկ օր, երկու օր առաջ նման գործընթացներ։ Ես վստահ եմ, որ դուք շատ երկար ժամանակ լուսաբանում եք Հայաստանի ներքաղաքական կյանքը։ Եվ ընտրակեղծարարները այտենց մի հատ բնավորություն ունեն։ Նախապատրաստելու գործընթացները, իսկ աշարքները բաժանելու վերջին օրերին եւ վերջին ժամերին։ Բայց ձեր պնդումը նրա մասին, որ մենք այդ ամեն ինչը եւ իրավապահները թողել են վերջի պահին, ճիշտ չէ։ Որովհետև դուք ուրեմն լսել եք տասնյակ ձայնագրություններ ձերբակալությունների, որոնք հանդիսացել են ձերբակալությունների եւ կալանքների հիմք։ Ես եթե չեմ սխալվում, մի քանի տասնյակ գործ կա հարուցված արդեն։ Երեկվադրությամբ 200, գրեթե 200 ձերբակալված 200 ձերբակալված անձ կա։ Եվ ըստ էության բոլոր այս թվերը, եթե դնում ենք իրար կողք, դա վկայում են մասին, որ ձեր պնդումը, որ մենք թողել ենք այս ամենը վերջին պահին եւ իրավապահները վերջին պահին են գործում, իրականության չի համապատասխանում եւ նման պնդումներ նաեւ անում են քաղաքական ընդդիմախոսները, որովհետեւ ակնհայտ է, որ եւ մթնոլորտը եւ սոցիոլոգիական հարցումները, որոնք մենք ունենք, վկայում են այն մասին, որ իրենց վիճակը նախանձելի չէ եւ այսպես ասած ռետորաբանությունը, որ հատկապես կա վերջին օրերին, վկայում են մասին, որ իրենք այսպես իրենց պարտության հիմքերն են փորձելու գտնել ամբողջ այս քարոզչական ապատեղեկատվության հորձանուտի մեջ։ Ես մի բան կարող եմ ավելացնել։ Մենք մի բան իսկապես փորձում ենք խաթարել, բայց դա ընտրական process-ը չէ։ Դա ընտրական շարքի միջոցով իշխանության զավթման փորձն է, որը բնականաբար խաթարելու ենք եւ թույլ չենք տալու վերադարձ նախկին արատավոր բարքերին։ Եվ ծավալները ըստ էության մեծ է, որովհետեւ կարծես թե այն մարդիկ, ովքեր ներգրաված են այս process-ի մեջ, ավելի շատ փող ունեն եւ ավելի շատ փող են հատկացրել եւ ոչ միայն իրենք, այլ նաեւ որոշ այլ օտարածին ուժեր։